1918 թվականի սեպտեմբեր 20-ին Միջին Ասիայի Կրասնովոդսկ քաղաքի մոտ Տափաստանում տեղի ունեցավ մի միջադեպ, որը սովետական պատմագրության մեջ էր մտնելու որպես բոլշևիկյան հեղափոխական պայքարի գլխավոր խորհրդանիշերից մեկը։ Թուրքիստանում կառավարող բրիտանական ռազմական միսիայի ջոկատն այդ օրը Անդրկասպյան երկաթուղու 207-րդ վերստին Բերևալ և Աղջակույմա կայարանների միջև ընկած տեղանքում գնդակահարեց 26 անվանի կոմիսարների, ովքեր Բաքվի բոլշևիկյան հեղկոմի անդամներ էին։ Այդ դեպքը ցնցեց կարմիր հեղափոխության դրոշի ներքո պայքարի ելած պրոլետարական մասսաներին ու նորթափ հաղորդեց ներքին ու արտաքին հակառակորդների դեմ բոլշևիկների ծավալած արջագատմանը։ Հանուն գաղափարի նահատակված 26 կոմիսարների անուններն այդուհետ առասպելացվեցին, իրենց անձնազոհությամբ պարունավորելով կոմունիստական պայքարի հերոսականության խորհուրդը։ Նրանց թվում առանձնակի մեծարման ու հիշատակի արժանացավ առաջնորդի անունը՝ մի վառ անհատականության, ում խորհրդային պատմագրությունը ավանդաբար համարելու էր կարմիր հեղափոխության գլխավոր գաղափարախոսներից ու ճարտարապետներից մեկը, և հենց նրան էր վերագրելու Կովկասի սովետականացման պարկը։ Քսաներորդ դարի հայ պատմական գործիչների թվում թերևս ոչ ոք չի արժանացել նման հակասական գնահատականների, ինչպես Ստեփան Գևորգի Շահումյանը։ Տարբեր ժամանակներում նրա անձի վերաբերյալ հնչեցրած դրամաչափորեն հակառակ կարծիքները ընդհանրության մեջ ստեղծել են մի երկակի կերպար, որում արդեն դժվար է զատել ճշմարտությունը անհարկի հորինվածքներից ու լեգենդներից։ Պատճառն այն է, որ այդ գնահատականները ձևավորվել են տարբեր քաղաքական միջավայրերի և գաղափարական տարբեր ուղեցիրների անմիջական ազդեցության ներքո և մշտապես կրել ու մինչև որս էլ կրում են արտահայտված սուբյեկտիվության կնիքը։ Եթե խորհրդային իշխանության տարիներին Շահումյանի անձը հանրության էր ներկայացվում բացարձակ իդեալականության լույսի ներքո, որպես անառարկելի և ամբից հեղինակության, ապա այժմ նկատելի են տրամաչափորեն հակառակ ծայրահեղական մոտեցումները։ Մեր օրերում ակնառու է շատ պատմաբանների, քաղաքական գործիչների և առասալակ հանրության կամահրական կեցվածքն այդ գործչի հանդեպ։ Շահումյանին անդադար մեղադրում են, քննադատում են նրա ամբողջ գործունեությունը, հաճախ էլ ուղղակիորեն վիրավորում նրա անձն ու հիշատակը։ Մինչդեռ թե առաջին և թե երկրորդ դեպքում օբյեկտիվ գնահատման սկզբունքի բացակայության պատճառով հայ հեղափոխականի անձին ու ճակատագրին վերաբերող ողջ ճշմարտությունը մնում է արկախված ու անհասանելի հասարակության լայն զանգվածների համար։ Խորհրդային միության անկումից հետո բավական բարդ խնդրի առջև են կանգնել հայ պատմաբանները, և այդ բարդությունը գալիս է նրանից, թե ինչպիսի մոտեցում պետք է ցուցաբերեն հայ բոլշևիկների նկատմամբ, ինչպիսի գնահատական պետք է հնչեցնեն նրանց գործունեության հասցեին, որը լինի միանգամայն օբյեկտիվ։ Հայ բոլշևիկների պարագային նրանց գործունեությունը կապված արևմտյան Հայաստանի ազատագրման, ցարական միապետության տապալման և նմանաբնույթ խնդիրների հետ շատ լուրջ և նուրբ մոտեցումների է կարոտ, քանզի այն հայեցակարգը, որ նրանք ընդհանրապես չէին մտածում այս ժողովրդի մասին և տարվել էին, ուրեմն, համաշխարհային հեղափոխության այդ կարգախոսներով, բոլորի վրա չի կարելի տարածել, և իսկապես, բայց կային նաև այնպիսի բոլշևիկներ, որոնք կոսմոպոլիտ էին իրենց էությամբ, և ընդհանրապես իրենց համար երկրորդական էր հայ ժողովրդի շահը։ Եվ այս մոտեցմամբ հստակեցնել նրանց դերակատարությունը իմ կարծիքով շատ կարևոր է։ Ստեփան Շահումյանի պատմական առաքելության նվազեցման կամ դրա հանդեպ կամահարանքի միտումները, որ նկատվում են այժմ, բացարձակորեն անհիմն են ու անհերատես։ Պատմությունից չի կարելի հենց այնպես ջնջել և դուր շպրտել փաստ ասածը, որքան էլ այն հաճելի չէ կամ չի բխում ներկայիս քաղաքական ու գաղափարական շահերից։ Տվյալ դեպքում փաստն այն է, որ Շահումյանը ահռելի դերակատարություն է ունեցել հայ ժողովրդի նորագույն պատմության մեջ, մեծապես նպաստելով Հայաստանի խորհրդայինացման գործընթացին։ Բոլորովին այլ հարց է, թե արդյունքում ինչ են տվել խորհրդային կարգերը հայությանը և ինչպիսի դրական ու բացասական կողմերով դրանք անդրադարձան մեր ժողովրդի կյանքում։
Սակայն բնավեճերն այս հարցի շուրջ չեն կարող եւ չպետք է ստվերեն ու խեղաթյուրեն մի անհատի կենսագրություն, ով հարել է կարմիր հեղափոխությանը, առաջնորդվելով ճշմարիտ ու արդարաշխարհակարգի իր տեսլականով, ով մոլերանդությամբ հավատացել է բոլշևիզմին, որպես իր ժողովրդի փրկության եւ համայն մարդկության երջանկության միակ երաշխիքի, եւ ով հանուն իր դավանած հավատամքի պատրաստակամորեն զոհել է սեփական կյանքը։ Իր բոլոր թերությունների, մոլորությունների եւ գործած սխալների հետ մեկտեղ Ստեփան Շահումյանը անվիճելիորեն հանդիսանում է հայ նորագույն պատմության խոշորագույն գործիչներից մեկը, ում թողած հետքը մեր ժողովրդի կյանքում անջնջելի է։ Ուզենք մենք դա, թե ոչ։ Ստեփան Շահումյանի կերպարը եղել եւ մնում է հայ ժողովրդի լավագույն զավակի կերպար։ Ստեփան Շահումյանը այն անձնավորություններ, որը բոլշևիկյան կուսակցության պատմության մեջ եղավ ու մինչև օրս մնում է որպես նա շողշողուն աստղը։ Ստեփան Շահումյանը մեր հպարտությունն է, Ստեփան Շահումյանը հայ ժողովրդի լավագույն զավակն է, զավակներից մեկը։ Այսօր շատ մարդիկ են խոսում Ստեփան Շահումյանի կերպարի մասին, շատ դեպքերում վերածում հակակոմունիստական հիստերիայի, լինում են նույնիսկ որոշ բախտախնդիրներ, որոնք հարցականի տակ են վերցնում Շահումյանի գործունեությունը, այն դեպքում, երբ ամբողջ ժողովուրդը սովետական միության հարգում եւ պաշտում էր Շահումյանի հիշատակը։ Նա ծնվել էր 1878 թվականի հոկտեմբերի 1-ին Թիֆլիսում, վաճառական գործակատար կամ ինչպես այն տարիներին էին ասում, բրիկաշչիկ Գևորգ Շահումյանի ընտանիքում։ Նախնական կրթությունը Ստեփանը ստացել էր Թիֆլիսի ռեալական վարժարանում, որտեղ եւ առաջին անգամ կայացել էր նրա ցանոթությունը հեղափոխական տարբեր հոսանքների հետ։ Պատանիների միջավայրը բարարթող էր հեղափոխական գաղափարները տարածողների համար։ Ուստի այն տարիներին գրեթե բոլոր ուսումնական հաստատություններում գործում էին ընդհատակյա քաղաքական խմբակներ։ Ստեփանը հարեց սոցիալ-դեմոկրատներին, այն է մարքսիստներին, որովհետև նրանց քարոզած սոցիալական արդարության, ժողովրդավարության եւ ազգերի հավասարության գաղափարները համակրանք էին առաջացել տղայի մոտ։ Արդյունքը եղավ այն, որ արդեն մի քանի տարի անց Ստեփանը դարձավ այդ կուսակցության Թիֆլիսյան տարածքային մարմնի ակտիվիստներից մեկը։ 1899-ին վարժարանն ավարտելուց հետո 1 տարի անց Շահումյանը Ջալալողդիում, որ ներկայիս Ստեփանավան քաղաքն է, հիմնեց մարքսիստական խմբակ, որն ըստ էության սոցիալ-դեմոկրատական առաջին քաղաքական կառույցը դարձավ Հայաստանում։ Այդ խմբակի դերն անչափ մեծ եղավ հայկական միջավայրում մարքսիզմի գաղափարների արմատավորման գործում։ 1900 թվականին Շահումյանը ընդունվեց Ռիգայի Պոլիտեխնիկական ինստիտուտ, սակայն 2 տարի անց հեղափոխական շարժմանը մասնակցելու մեղադրանքով նրան հեռացրին այդ կրթական հաստատությունից։ Նա վերադարձավ Անդրկովկաս, ուր Կնունյանցի, Զուրաբյանի եւ մի շարք ուրիշ պարտիական իրենկերների հետ հիմնեց հայ սոցիալ-դեմոկրատների միությունը։ Այս կազմակերպությունը սկսեց հրատարակել պրոլետարիատ կոչվող առաջին հայալեզու մարքսիստական թերթը։ 1902 թվականի վերջում 24-ամյա Շահումյանը մեկնեց Գերմանիա, ուր ընդունվեց Բեռլինի համալսարանի փիլիսոփայության բաժինը։ Եվրոպայում անցկացրած տարիները մեծ դեր կատարեցին Ստեփան Շահումյանի որպես հեղափոխականի վերջնական կազմավորման գործում։ Մի կողմից, ուսանելով փիլիսոփայության ֆակուլտետում, նա կարողացավ գիտական սիստեմատիկ մակարդակի վրա իմաստավորելու ամրապնդել մարքսիզմի հիմունքները։ Մյուս կողմից, հնարավորություն ստացավ շփվելու եվրոպացի և տարագրության մեջ գտնվող ռուս հեղափոխականների լայն շրջանակի հետ, ծանոթանալ նրանց քաղաքական հայացքներին ու ծրագրային դրույթներին։ Նա ստացել էր փիլիսոփայի եւ իրավաբանի կրթություն, նա շատ զարգացած մարքսիստ էր, բազմաթիվ մարքսիստական թերթերի խմբագիր է եղել եւ առհասարակ սերտ հարաբերություններ է ունեցել ժամանակի նշանավոր մարքսիստներ Կաուցկու, Լյուքսեմբուրգի, Լեխանովի, իսկ հետո բնականաբար այնուհետև նա տարվեց բոլշևիկյան շարժմամբ եւ դարձավ Լենինի մտերիմ գաղափարակիցներից ու համախոհներից մեկը։ Բարձրակարգ կրթությունը, գերմաներենի եւ ռուսերենի փայլուն յուրացումը օգնեցին երիտասարդ հեղափոխականին ծավալել նաեւ թարգմանչական ու հրապարակախոսական գործունեություն, մասնավորապես թե Գերմանիայում եւ թե հետագայում Ռուսաստանում
Շահումյանը զբաղվում էր թղթակցությամբ և գործակցում մարքսիստական ուղղվածության տարբեր պարբերականների հետ։ Նրա գրչին էին պատկանում բազմաթիվ քաղաքական հրապարակախոսականներ, գրաքննադատական հոդվածներ։ Նա հայերենի էր թարգմանել Մարքսի, Էնգելսի, Լենինի մի շարք ընդարձակ ստեղծագործություններ։ Ստեփան Շահումյանը հայտնի է որպես ազգային հարցի մարքսիստ մասնագետ և հայտնի իր աշխատություններով գրված ազգային հարցի մասին։ Ուրեմն դրանից պետք է առանձնացնել սոցիալ ազգային ներողություն, ազգային հարցի և սոցիալ դեմոկրատիան այդ աշխատությունը, ուրեմն կուլտուր ազգային ինքնորոշման մասին այդ աշխատությունը, որոնք նա գրել է դարաս սկզբին, և այդ աշխատությունները ընդանում են այն հարցի պատասխանի որոնումների ճիքերով, թե բռնապետության տվյալ դեպքում ցարակա Ռուսաստանի ճիրաններում գտնվող ազգերը ինչպիսի ճանապարհ պետք է ընտրեն, և նա դնում է խնդիրը այսպես, որ նրանք պետք է ունենան ինքնորոշման իրավունք ընդհուպ մինչև անկախություն։ Այդ հայաստանը նա հետագայում ավելի զարգացրեց արդեն 1917 թվականի ուրեմն հեղափոխություններից հետո։ 1905 թվականին Ստեփան Շահումյանը վերադարձավ Եվրոպայից ու անմիջապես ներգրավվեց հեղափոխական պայքարին։ Ցարական Ռուսաստանն այդ ընթացքում ներքաղաքական հուշկու ցնցումներ էր ապրում։ Ճիշտ է, իշխանություններին հաջողվել էր արյան գնով ճնշել հունվարյան հեղափոխությունը, սակայն մյուս կողմից բռնությունները էլ ավելի էին շիկացրել ներքաղաքական իրավիճակը։ Հեղափոխական կուսակցությունների շարքերը ստվարանում էին օրորի, և ակնհայտ էր, որ փոթորկի երկրորդ ահռելի ալիքը այլևս հեռու չէ, երկրորդ հեղափոխության պորտկումը միայն ժամանակի խնդիր էր։ 1905-ին Շահումյանը դարձավ Ռուսաստանի սոցիալ-դեմոկրատական հեղափոխական կուսակցության Կովկասյան կոմիտեի անդամ։ Լենինը նրան էր վստահել Բաքվի և Թիֆլիսի կուսակցական բաժանմունքների աշխատանքի կոորդինացումը։ Կովկասյան կոմիտեի պատվիրակի կարգավիճակով նա մասնակցեց կուսակցության 4-րդ և 5-րդ համագումարներին։ Իսկ 1912-ին Պրահայում կայացած 6-րդ համագումարին, որին Շահումյանը ներկա չէր, աքսորում լինելու պատճառով, նրան առաջադրեցին սոցիալ-դեմոկրատական կուսակցության կենտկոմի անդամի թեկնածության։ Գաղափարական կոպվածության, հեղափոխական սկզբունքների հանդեպ մոլեռանդ հավատի և կազմակերպչական արտակարգ ունակությունների շնորհիվ Շահումյանը մեծ հեղինակություն ձեռք բերեց մարքսիստների շրջանում, դառնալով Ռուսաստանի սոցիալ-դեմոկրատական բոլշևիկյան կուսակցության անվիճելի առաջնորդներից մեկն ու Լենինի վստահելի զինակիցը։ Շահումյանի գործունեությունը կապված էր ուղիղ Լենինի գործունեության հետ, նրանց հաճախակի հանդիպումները և կա Լենինի գնահատականը Շահումյանի մասին։ Շահումյանի, ինչպես ասում են, յուրաքանչյուր քայլը եղել է հավասարակշռված, և պատահական չէր, որ Շահումյանին համարում էին Կովկասի Լենինը կամ մարքսիզմի ծանր հրետանին։ Սրանք լուրջ գնահատականներ են, որոնք տրվել են ամբողջ կուսակցության կողմից, որոնք տրվել են Լենինի կողմից, և այդ բոլորը Շահումյանը արդարացնում էր իր ամբողջ գործունեության ընթացքում։ 1905-ից 17 թվականն ընկած ժամանակահատվածում իր ծավալած հեղափոխական բուռն գործունեության համար Ստեփան Շահումյանը բազմիցս ձերբակալվել էր ու աքսորվել։ Թեև գործող իշխանությունների կողմից հետապնդված լինելը սովորական երևույթ էր ցանկացած հեղափոխականի կենսագրության համար, այնուհանդերձ Շահումյանի կյանքում կալանքներն ու աքսորները չափազանց հաճախակի են եղել։ Ցարական հատուկ ծառայությունների ուշադրության կենտրոնում Ստեփան Շահումյանը հայտնվել էր դեռևս իր հեղափոխական գործունեության առաջին տարիներին, և այդուհետ մշտապես գտնվում էր ոստիկանության գաղտնի հսկողության ներքո։ Ընդ որում, հայ հեղափոխականի կուսակցական հեղինակության աճի հետ զուգահեռ իշխանությունները կրկնապատկում էին նրա գործունեությանը տեղեկանալու ջանքերը։ Արխիվներում պահպանվել է Բաքվի մարզային ոստիկանության պետի զեկույցը ցարական ոստիկանական գլխավոր դեպարտամենտի տնօրենին, թվագրված 1908 թվականի նոյեմբերի 12-ով, որը վկայում է, թե ինչ ուշադրությամբ էին հետևում ծառայության գործակալները հայ հեղափոխականի ծավալած աշխատանքներին։ Լրտեսական տվյալների համաձայն, տեղական սոցիալ-դեմոկրատների գլխավոր ղեկավարներից մեկն ու այդ կուսակցության Բաքվի կոմիտեի քարտուղարն է հանդիսանում վարչությանը հայտնի Ստեփան Գեորգիևիչ Շահումյանը, կազմակերպության մեջ նա հայտնի է Ստեփան Մականունով։ Գործակալների տեղեկությունների համաձայն, Շահումյանը համարվում է Կովկասի ամենազարգացած ու փորձառու պարտիական աշխատակիցներից մեկը, որի հետ կապված են բոլոր շրջաններն ու
արտերկրում հաստատված պարտիական գործիչները։ Նա համոզված բոլշևիկ է և հայտնի Լենինի կողմնակիցը, ում հետ նամակագրություն է վարում։ Բացի Շահումյանի կուսակցական կշռից, այս զեկույցը նաև ակնառու վկայություն է առայն, որ հայտնի հեղափոխականը բոլշևիկների շարքերը ներմուծված դաշնակցական գործակալ չէր, ինչի մասին լուրեր էին տարածվել նրա մահվանից անմիջապես հետո։ Այդ կեղծ թեզը ներկայումս էլ է հնչեցվում ադրբեջանցի զեղծարար պատմաբանների կողմից, ում հանգիստ չի տալիս Շահումյանի անձի հսկայական ազդեցությունը 20-րդ դարի իրենց պատմության վրա, և ում նրանք չեն կարողանում ներել Բաքվի հանրահայտ կոմունայի ստեղծումը, որի օգնությամբ իբր դաշնակցականները նպատակադրվել էին մաքրել ամբողջ Կովկասը մահմեդական ու թաթարական տարրերից։ Բերոյիշյալ զեկույցում Շահումյանը ներկայացված է իբրև համոզված բոլշևիկ, և դաշնակցության մասին այնտեղ խոսք անգամ չկա։ Բացի այդ, 1908 թվականի ոստիկանության կազմած Բաքվի դաշնակցականների ցանկում Ստեփան Շահումյանի անունը բացակայում է։ Սրանք հազարավոր փաստարկների միայն չնչին մասն են, սակայն անչափ համոզիչ են ու բավարար հերքելու համար Շահումյանի դաշնակցական գործակալ լինելու մասին վարկածը։ Չէ՞ որ ոստիկանական գաղտնի փաստաթղթերում ընդունված է իրերը կոչել իրենց անուններով, մանավանդ եթե խոսքը գնում է նման խոշոր գործիչների մասին։ Բոլորովին այլ հարց է, որ գտնվելով դաշնակցականների գաղափարաբանության տրամաչափորեն հակառակ վևեռում և չկիսելով նրանց հետազգային անկախ պետություն ստեղծելու անհրաժեշտության համոզմունքը, Ստեփան Շահումյանը այնուհանդերձ երբեմն համագործակցության եզրեր է գտել դաշնակցականների հետ, երբ այդ համագործակցությունը բխում էր ընդհանուր շահերից։ Հատկապես խոսքը վերաբերում է Բաքվի համատեղ պաշտպանությանը թուրքական և մուսաֆաթական ուժերից, և հավանաբար այդ փաստն է դրդել ադրբեջանցի զեղծարարներին հորինելու Շահումյանի դաշնակցական գործակալ լինելու մասին լեգենդը։ Ինչ վերաբերում է ինչ ազգանվեր աշխատանք է կատարել Ստեփան Շահումյանը և ինչ հարցերով համակրել է կամ հակակրել է դաշնակցությանը, հապա Ստեփան Շահումյանը ունի հիանալի արտահայտություններ։ Դաշնակցության հասցեի սկզբնական շրջանում նրա մոտիկությունը բացատրվում էր նրանով, որ նա ուզում էր անպայման հայ ժողովրդի փրկության ելքերը գտնել և ոչ միայն Արևմտյան Հայաստանի, այլ ամբողջությամբ հայ ժողովրդի փրկության ելքերը գտնել, որտեղ հայ ժողովրդը այդ տարիներին գտնվում էր ծանր կացության մեջ, խայտառակ պայմանագրերի արկայության պայմաններում, և Շահումյանը փնտրում էր հնարավորություններ, որպեսզի կարողանա ինչ-որ վիճակի ժողովրդին բերելու։ Եվ Ստեփան Շահումյանը հետաքրքիր արտահայտություններ ունի դաշնակցության հետ, երբ արդեն տեսնում էր, որ ոչինչ չի ստացվում, երկու արտահայտություն ես ուզում եմ բերել Ստեփան Շահումյանից։ Առաջինը, որ դաշնակցությունը կոչվում է հեղափոխական կուսակցություն, որպեսի պայքարի հեղափոխության դեմ, նա կոչվում է նաև սոցիալիստական, որպեսի պայքարի սոցիալիզմի դեմ, կամ առանձին դեպքերում, երբ հարցերի դեպքում նրա հայտնի տեսնում էր, որ նրան ամբողջությամբ ուղուց փոխում են, շատ դիպուկ արտահայտություն անում, թե այդ դաշնակները հերթական անգամ մեզ խանգարեցին ժողովրդանպաստ աշխատանքներ անելու կամ համապատասխան որոշումներ ընդունելու համար։ Ստեփան Շահումյանի հեղափոխական կենսագրության բարձրակետը համընկավ 1917-18 թվականների բուրըն շրջանի հետ, որն ազդարարեց աշխարհին բոլշևիկյան դարաշրջանի գալուստն ու միևնույն ժամանակ վերջինը դարձավ հայ մեծ հեղափոխականի կյանքում։ 1917 թվականի փետրվարյան հեղափոխության ժամանակ Շահումյանը գտնվում էր Աքսորում։ Ցարի գահանկեցությունից հետո նա հնարավորություն ստացավ վերադառնալ Աքսորից և բոլշևիկյան կենտկոմի կողմից անմիջապես նշանակվեց Բաքվի կուսակցական կոմիտեի նախագահ։ Պետերբուրգյան ժամանակավոր կառավարությունը երկրի ղեկին երկար չդիմացավ, և արդեն հոկտեմբերին Լենինի կողմնակիցները զավթեցին ամբողջ իշխանությունը Պետերբուրգում և Մոսկվայում։ Երկիրն այդպիսով բաժանվեց կարմիրների, այն է, բոլշևիկների և սպիտակների միջև, որոնց հարել էին էսերները, մոնարխիստներն ու կոմունիստական կարգին թշնամի այլ ուժերը։ Բացի այդ, նախկին կայսրության ազգային երկրամասերը ևս ընտրել էին անկախացման ճանապարհը, և այդպիսով Ռուսաստանը կանգնել էր լիակատար մասնատման փաստի առջև։ Անդրկովկասում ստեղծվել էր անդրկոմիսարիատ կոչվող իշխանական մարմինը, որի կազմում ներգրավվել էին վրացիներին, հայերին ու թաթարներին ներկայացնող կուսակցական գործիչները։ Անդրկոմիսարիատը փորձում էր վարել անկախ քաղաքականություն և չէր ենթարկվում ոչ բոլշևիկյան Պետրոգրադին, ոչ էլ մեծ հաշվով Սպիտակ գվարդիական ղեկավարությանը։
որպես Կովկասի բոլշևիկյան խորհրդների առաջին համագումարի նախագահ, Շահումյանը 1917 նոյեմբերին Թիֆլիսում կոչ արեց անդրկոմիսարիատին ճանաչել Ռուսաստանի բոլշևիկյան ժողկոմ խորը, որպես միակ լեգիտիմ իշխանություն և միանալ նրան։ Շահումյանը հայտարարեց անդրկոմիսարիատի նախագահ Գեգեչկորին, որ իր գլխավորած Բաքվի սոցիալ-դեմոկրատական հեղափոխական խորհուրդը այլևս չի ճանաչում անդրկոմիսարիատի լիազորությունները և պայքարը մղելու երկրամասում բոլշևիկյան կարգեր հաստատելու համար։ Ի պատասխան դրան, 1918 թվականի հունվարի 25-ին անդրկոմիսարիատի մարմինները պահանջեցին Շահումյանից 24 ժամվա ընթացքում լքել անդրկովկասի տարածքը։ Ստեփանը ստիպված անցավ ընդհատակ։ Հունվարի 31-ին Թիֆլիսի բոլշևիկյան պարբերականներից մեկում հրապարակվեց նրա կոչը՝ ուղված Կովկասի հանրության լայն շերտերին։ Ոչ թե բուրժուական պարլամենտական հանրապետությունը կապիտալիստների և խոշոր հողատերերի գլխավորությամբ, ոչ թե Կովկասյան Սեյմը բեկերի, ազնվականների, նացիոնալ բուրժուազիայի պահապանների ղեկավարությամբ, այլ սովետների բանվորագյուղացիական հանրապետությունը միայն կարող է փրկել մեզ կործանումից։ Նույն հոդվածում նա կոչ էր անում Բաքվի, Թիֆլիսի, Գրոզնիի բոլշևիկյան կոմիտեներին համագումար հրավիրել և ստեղծել ընդհանուր կենտրոնական մարմին, որնի վիճակի կլիներ բովանդակ Կովկասում տարածել բոլշևիկյան կարգերը։ Նա այն կարծիքին էր, որ Հայաստանը, ինչպես նաև Կովկասը, պետք է մաս կազմի ընդհանուր սոցիալիստական հանրապետությանը, որը պետք է ստեղծեին բոլշևիկները։ Բայց ամենայն դեպս այդ պահին ես այդպես եմ մտածում, որ նա այլ ելք չուներ և պետք է որոներ դաշնակցության աջակցությունը։ Իսկ դաշնակցությունը իր հերթին այլ ելք չուներ, որովհետև թեպետ վրացիները և ադրբեջանցիները հետ ձևականորեն միավորվել էր մի քաղաքական մարմնի մեջ, բայց թե ադրբեջանցիները և թե վրացիները հայերի թիկունքում դավադրություններ էին նյութում։ Շահումյանի խորին համոզմամբ անդրկոմիսարիատն ի վիճակի չէր ի կատարածել իր վրա վերցրած պարտավորությունները, որոնց մեջ առաջնային էր Կովկասի պաշտպանությունը ինտերվենտներից, թուրքերից, գերմանացիներից ու անգլիացիներից։ Բացի այդ, անդրկոմիսարիատի ներսում ազգայնական տարբեր շահերի բախման արդյունքում նկատելի էր դարձել խորը պառակտումը։ Հետևանքը լինելու էր անխուսափելի մասնատումը ազգային հանրապետությունների, որոնք էլ ավելի թույլ էին գտնվելու արտաքին վտանգների առջև։ Մասնավորաբար, Շահումյանին մտահոգում էր Հայաստանի վիճակը, որը հայտնվելով անբարյացկամորեն տրամադրված Ադրբեջանի և հոխորտացող Թուրքիայի միջև, չունանալով քաղաքական և ռազմական ոչ մի վստահելի դաշնակից, ըստ բոլշևիկ հեղափոխականի, անխուսափելիորեն կործանվելու էր առաջին իսկ հարվածից։ Այս մտավախությունները անհիմն չէին, և դրանով էր բացատրվում Շահումյանի անհաշտ դիրքորոշումը ազգային գաղափարաբանության հիմքի վրա ստեղծվող պետականության մոդելի հանդեպ։ Սա էր դաշնակցականների և Շահումյանի միջև տեղ գտած հակասությունների հիմնական առարկան, և ներկայումս հենց այս նկատի ունեն շահումյանական դիրքորոշման քննադատները, ում աչքում հայ բոլշևիկ հեղափոխականը չուներ ազգային մտածելակերպ և թշնամի էր մեր պետականությանը։ Կարելի է երկար վիճել այս հարցի շուրջ և բերել կողմ ու դեմ բազմաթիվ փաստարկներ, սակայն իրականությունը եղավ այն, որ Շահումյանի կազմավորած Բաքվի կոմունան թուրքական զորքերին և թաթարական խաժամուժին դիմադրելով կարողացավ զգալիորեն ջլատել մուսաֆատական Ադրբեջանի ուժերը, դանդաղացնել թուրքական բանակների գործողությունները Կովկասում, ինչի պատճառով նորանկախ Հայաստանը հնարավորություն ստացավ փոքրինչ շունչ քաշել կռիվներից տարբեր ճակատներում և վերախմբավորել իր ուժերը։ 1918 թվականի մարտի 5-ին Ստեփան Շահումյանը Թիֆլիսի ժամանեց Բաքու։ Բաքվի իր ընկերներին նա վատ լուրեր էր բերել, անդրկոմիսարիատը երկար կյանք չուներ, պառակտումն անդառնալի էր։ Վրաց մենշևիկները, թաթար մուսաֆատականները, հայ դաշնակցականները բռնել էին իրարից բաժանվելու ճանապարհը և շուտով տարածքային պահանջներ էին ներկայացնելու միմյանց ու ներքաշվելու էին ազգամիջյան արյունահեղ ընդհարումների մեջ, իսկ անդրկովկաս շտապող թուրքական բանակների համար նման իրավիճակը մեծ նվեր էր։ Հարկավոր էր շտապ կերպով նախապատրաստվել գալիք իրադարձություններին, և Շահումյանը իսկույն լցվեց տեղի բոլշևիկյան կառույցները ամրացնելու ու կուսակցության համակիրներին զինելու գործին։ Ապրիլին նա ընտրվեց Բաքվի բոլշևիկյան ժողկոմ խորի նախագահ, միևնույն ժամանակ գլխավորելով արտաքին գործերի կոմիսարի պաշտոնը։ Սակայն մինչ այդ արդեն տեղի էին ունեցել աղետալի իրադարձությունները Բաքվում, որոնք հազարավոր մարդկանց կյանք էին խլել։ Խնդիրն այն էր, որ մուսաֆատական կառույցները արդեն տեղեկանալով Շահումյանի ծրագրերի մասին, ազգամիջյան բախումներ էին հրահրել քաղաքում, գիտակցելով,
որ Շահումյանն իր կողմնակիցներով ամենևին չի պատրաստվում հանձնել քաղաքը անկախացման ձգտող Ադրբեջանին։ Մուսաֆաթականները փորձ էին արել իշխանության գալ Բաքվում ազգային անհանդուրժողականության ալիքի վրա։ Ուստի այդ իսկ պատճառով հարձակում էին գործել հայկական թաղամասերի վրա։ Ըստ ադրբեջանցի զեղծարար պատմաբանների պնդման, հենց Շահումյանն էր հրահրել Բաքվի ջարդը, եւ իբր հենց թաթար մահմեդականներն էին ամենամեծ դժողները նախճիրում, սակայն այդ պնդումները ճշմարտությանը չեն համապատասխանում։ Բաքվի կոտորածը սկսել էր մարտի 30-ին եւ տևել 3 օր։ Կանխելու համար մահմեդական գազազած ամբոխների հարձակումը Շահումյանը հրամայել էր արժանի հակառված տալ Խուժանին, օգտագործելով գնդացիրներ ու նույնիսկ հրանոթներ։ Նրա տրամադրության ներքո կային շուրջ 6000 բոլշևիկյան աշխարազորային, որոնց միացել էին նաև Բաքվում գտնվող հայկական 3 բրիգադ։ Բրեստ-Լիտովսկի խաղաղության պայմանագիրը կնքելուց հետո այս զորքերը, որ ռուսական բանակի կազմում գործում էին արևմտյան ճակատում, ճանապարհ էին բռնել դեպի Երևան։ Սակայն մուսաֆաթականները փակել էին Բաքուն Երևանի հետ կապող երկաթգիծը, եւ հայ զինվորականությունը ստիպված մնացել էր Բաքվում։ Սա որոշ իմաստով բարեբախտություն էր կոմունայի համար, քանի որ բրիգադները պատրաստակամորեն արձագանքեցին Շահումյանի խնդրանքին՝ պաշտպանել քաղաքը խաժամուժից։ Այս զինվորականության զգալի մասը դաշնակցականներ էին, սակայն դա ամենևին չխանգարեց նրանց համագործակցությանը Շահումյանի գլխավորած բոլշևիկների հետ։ Հատկանշական է, որ դաշնակցականներին այդ օրերին առաջնորդում էր ազատագրական պայքարի անվանի գործիչ գնդապետ Համազասպը, մարդ, ում քաղաքական հայացքները ի սկզբանե դրամաչափորեն հակառակ էին բոլշևիկյան գաղափարախոսությանը։ Փաստորեն այն տեսակետը, որ դաշնակցության գործիչները եւ Շահումյանը միշտ առհասարակ դաշնակցություն կուսակցությունն էր եւ Ստեփան Շահումյանը հակասությունների մեջ են եղել եւ ճշնամական իրար նկատմամբ ճշնամաբար են վերաբերվել, դա այնքան էլ ճշմարտությանը չի վերաբերվում, բայց պարզապես հայեցակարգային մոտեցումը այն է, որ ամեն մեկը ուրեմն իր քաղաքական համոզմունքները ուներ, եւ այդ քաղաքական համոզմունքները ինչ որտեղ համընկնում էին Շահումյանի առումով, ուրեմն դեր խորհրդային կարգեր հաստատելու պատճառաբանությամբ, իսկ դաշնակցության առումով Հայաստանում ռուսական զորքեր պահելու եւ հայ ժողովրդի անվտանգությունը ապահովելու տեսակից։ Այսինքն նրանք գնացել են բոլշևիկների հետ համագործակցության եւ տվյալ պահին Ստեփան Շահումյանի հետ։ Շուտով անդրկովկասներ խուժած թուրքական բանակը հուշկու հարվածի տակ առավ Բաքուն։ Կոմունան հայտնվեց ծանրագույն կացության մեջ։ Դերևս մինչ այդ խորհրդային Ռուսաստանի պաշտպանության ժողկոմ Լև Տրոցկին պահանջել էր Շահումյանից Բաքվից աստրախան ուղարկել Կովկասյան ճակատի ռուս զինվորներին, չեխ ինտերվենտների դեմ նրանց մարտինետելու համար։ Մնալով առանց կենտրոնի օգնության, Շահումյանը դարձյալ ստիպված էր ապավինել դաշնակցականների ռազմական օժանդակությանը, սակայն այդ ուժերը չափազանց քիչ էին, իսկ հարձակվող թուրքական բանակը մեծ ու գերազանց զինված։ Սկզնապես հույս կար, որ Բաքվի կոմիսարներին կօգնի Անդրանիկը։ Վերջինս իր դիվիզիայով գտնվում էր Սյունիքում և նպատակադրվել էր գրավելով Ղարաբաղը ճեղքել անցնել Մուղանքն ու հասնել Բաքու։ Սակայն անգլիական միսիայի ներկայացուցիչները գործադրեցին բոլոր ջանքերը զորավարին Ղարաբաղ չթողնելու համար։ Կոմունան դաշնակցական զինվորականների հետ շարունակում էր հուսահատ պաշտպանվել, սակայն օգնությունը կենտրոնից ոչ մի կերպ չէր գալիս։ Բաքվի ռազմական կոմիսար Կորգանովը հերագրում էր Աստրախան, որ կոմունայի տրամադրության տակ եղած դաշնակցական զորքերը վստահելի չեն, և որ այդ իսկ պատճառով քաղաքին հարկավոր են բացառությամբ ռուսներից կազմված զորամիավորումներ, որոնք կարողանան շտկել իրավիճակը։ Ի պատասխան այս ահազանգի, Ստալինը խորհուրդ տվեց Շահումյանին ինքնավարություն տալ Բաքվի թաթարներին և նրանցից հավաքագրել կամավորական ջոկատներ, կարծես թե սրանք ավելի վստահելի տարրեր էին լինելու, քան դաշնակցականները։ Այդ նշանակում էր, որ Շահումյանը պիտի հրաժարական տար և ժողկոմխորի նախագահ իր տեղը զիջեր ազգությամբ թաթար կոմիսար Մեշադի Ազիզբեկովին։ Շահումյանը պատրաստ էր այդ քայլին, սակայն այս անգամ գործի մեջ խառնվեցին դաշնակցականները, հայտարարելով, որ Ազիզբեկովի նշանակման պարագայում նրանք կկոտորեն Բաքվի թաթար բնակչությանը։ Փակուղի տանող ներքին տարաձայնությունների և ուժերի ծայրահեղ ջլատման պատճառով Բաքվի կոմունան դատապարտված էր պարտության, և թուրքերին հաջողվել էր աստիճանաբար մոտենալ քաղաքի մատույցներին։ Այս պայմաններում Ստալինի ջանքերով Ստեփան Շահումյանը քաղաքական նոր հարված ստացավ։ Գոբան պարտադրեց,
որ Բաքվի ռազմական գծով նոր կոմիսար նշանակվի Ձախ Էսթեր Պետրովը, ինչն ինքնին նոնսենս էր։ Տպավորություն էր ստեղծվում, թե կենտրոնում քիչ էին մտահոգված կոմունայի իրական պաշտպանության գործով, այլ ավելի շատ մտածում էին Շահումյանին հեղինակազրկելու և խաղից հանելու մասին։ Դերևս հենց այդպես էլ կար։ Արդյունքում 1918 թվականի հուլիսի 25-ին կայացած ընդլայնված նիստում Բաքվի կոմիսարները որոշում կայացրեցին իրենց լիազորությունները վեր դնելու մասին։ Կոմունայի կարճատև կյանքի և հերոսական դիմադրության պատմական էջն արդեն փակված էր։ Ես ուզում եմ այստեղ մի հետաքրքիր մեջբերում անել Զորավար Սեփուի հուշերից, երբ որ արդեն Բաքվի լինել չլինելու հարցն էր արդեն դրված և դեռ Շահումյանը այնտեղ էր, այստեղ ասան Սեփուհը և Մուրադը, երկու խիզախ հայդուկներ մեր ազատագրական պայքարի վիթխարի երկու դեմքեր, որոնք իրենք էին երկու ամիս Արևմտյան Հայաստանում զսպել թուրքերին, որոնց հետո հեռացրեցին Հայաստանից, որ եկան Հյուսիսային Կովկաս, այնուհետև ցարիցին և անցան Բաքու։ Սեփուհը իր հուշերում հետաքրքիր մի, որը այլ փաստերով էլ հիմնավորվում է, հետևյալ հետաքրքիր տեղեկությունն է տալիս, որը սկզում, երբ որ նրանք գալիս են, հանդիպում են Ստեփան Շահումյանին, ինչև այդ Աբրահամ Գլխանտայանին, Շահումյանը ասում է, որ եթե մենք Բաքուն չպահենք, ուրեմն Հայաստանի, ուրեմն նոր անկախ հանրապետության ճակատագիրը կարող է ողբերգական ավարտ ունենալ։ Բայց երբ որ արդեն ուրեմն անգլիացիների ժամանմանը կամ հրավիրմանը դեմ արտահայտելու է դելուց հետո Շահումյանը հավաքեց իր ուժերը և նավով հեռացավ, իսկ հետո պարզեց, թե ինչ եղավ նրա ճակատագիրը, նրան ձերբակալեցին և գնդակը արեցին, դրանից առաջ նրանք գնում են Շահումյանի մոտ ու փորձում են նրան համոզել, որպեսզի չգնա։ Սակայն Շահումյանը կտրուկ կերպով դեմ է լինում։ Սեփուն Պարացի գրում է, որ ես ու Մուրադը 1000 հարվից ջուր բերեցինք, փորձեցինք նրան ապացուցել, որ չէ, որ եթե դու գնաս, ուրեմն կմտնեն թուրքերը Բաքու և հայերը, տասնյակ հազարավոր հայերը արժամ գնով կգրավեն, նա արժունը դա կարելնա, Շահումյանը չէ, ընդեց իր չեի վրա և ասեց ինձ համար ավելի կարևոր է հեղափոխության շահերը, քան թե այն, որ թուրքերը կգրավեն Բաքու։ Այն ժամանակ, երբ թուրքերը և անգլիացիները փորձում էին մտնել Բաքու, Շահումյանը մեկ անգամ ևս հանդիս եկավ դիմելով ամբողջ պարլամենտին, այսպես ասած, որ անգլիացիները իրենցից ոչ մի ուժ չեն ներկայացնում, որ հարկավոր է կազմակերպել դիմադրությունը, անգլիացիներին թույլ չտալ Ադրբեջան Բաքու մտնելու, բայց ի հակառակ Շահումյանի կարծիքի թույլատրեցին, որ անգլիացիները մտնեն Բաքու։ Եվ անգլիացիները մտան մոտ 1640 հոգով, մի մասի ուսերին դրված էին կապիկներ, և նրանք մտան Բաքու, մի մասը մնաց իբր Բաքվի պաշտպանությունը կազմակերպելու, իսկ մյուս մասը զբաղված էր ամբողջ թալանով Ադրբեջանի։ Էսթեր Պետրովի ջոկատը Բաքու հասավ միայն 1918 թվականի սեպտեմբերի 3-ին, երբ ինտերվենտների զորքերը գրեթե ամբողջությամբ տիրել էին քաղաքին։ Չկարողանալով որևէ բան ձեռնարկել, Պետրովը վճռել էր լքել Բաքուն կոմիսարների հետ։ Նրանց նավը ուղություն էր բռնել դեպի Աստրախան, սակայն Կասպիական տորմիղը հետապնդել էր կոմիսարներին ու ծովում խորտակելու սպառնալիքով, պարտադրել էր նրանց վերադառնալ Բաքու։ Այստեղ կոմիսարներին ձերբակալել էին և դասալքության ու ֆինանսական մեծ միջոցներ մսխելու մեղադրանքով բանտ նետել։ Կալանավորվելուց մի քանի օր անց, սեպտեմբերի 14-ին, Անաստաս Միկոյանին հաջողվեց իր մարդկանցով ազատել բանտից և փախցնել Շահումյանին ու Բաքվի մյուս կոմիսարներին։ Նրանք դարձյալ կամեցան ծովով ուղևորվել դեպի Աստրախան, սակայն Շոքինավի անձնակազմը կոմիսարներին հասցրեց Թուրքիստանի Կրասնավոց քաղաքը, որը ներկայումս գտնվում է Թուրքմենական Հանրապետության տարածքում։ Հենց այստեղ էլ նրանց կրկին ձերբակալեցին Միջին Ասիայում հիմնավորված բրիտանական միսիայի զինվորական ներկայացուցիչները։ Անգլիացիների համար դա մեծ հաջողություն էր, չէ՞ որ հենց Շահումյանը վռնդեց բրիտանական միսիան Բաքվից և խոչընդոտեց Կասպիական նավթին տիրանալու նրանց ծրագրերը։ Բրիտանացիները կոմիսարներին տարան անապատ և անդր Կասպյան երկաթուղու 207-րդ վերստին Բերևալ և Աղջակույմա կայարաների միջև ընկած մի խուլ տեղանքում առանց դատ ու դատաստանի գնդակահարեցին նրանց։
Այսպիսի թխուր ավարտ ունեցավ Բաքվի հռչակավոր 26 կոմիսարների պատմությունը, որոնց անունն այդուհետ լեգենդ էր դառնալու կոմունիստների շուրթերին։ Դե նրա դատավարության ամբողջ կազմակերպիչը եղել են անգլիացիները Դիկ Ջոնսի գլխավորությամբ, որը հետագայում դատապարտվել է։ Դա անգլիացիների մուսաֆատական կուսակցությունների եւ ինչու՞ չէ որոշ հայ մատնիչների գործն էր։ Ես չեմ վիճարկում այն հարցը, որ սեպուը սխալ է, սեպուը ճիշտ է գրում, 100%-ով ճիշտ է գրում, բայց Շահումյանն էլ իր հերթին բարդ հոգեվիճակում էր գտնվում, որովհետև եւ սա պահանջվում է ճշմարտություն, ճշմարտությունը պահանջում է սա շեշտել, որովհետև եթե ինքը կողմ արտահայտվեր անգլիացիների հրավերքին, ապա դա դեմ էր բոլշևիկյան կուսակցության սկզբունքներին։ Եվ դա խիստ տարաձայնությունների տեղի կարող էր տալ իր եւ բոլշևիկյան կուսակցության վերին մարմինների միջեւ։ Բայց այստեղ կարևոր է շեշտել, որ Ստեփան Շահումյանը որպես հայ ազնվորություն պարտավոր էր մնալ Բաքու, կռվել Բաքվի համար, ամեն ինչ անել Բաքուն պապանելու համար, քանզի նա հստակ գիտեր, որ Բաքվի գրավումով մոտ 3 տասնյակ հայ պետք է կոտորվեին։ Այս եւ ընդհանրապես ես այն կարծիքին եմ, որ եթե Շահումյանը չգնար, ամենայն դեպս նա չէր արժանանա այդ ճակատագրին, այստեղ ուրիշ կարծիք չէր կարող լինել։ Սակայն ելնելով բոլշևիկյան կուսակցության շահերից, նա լքեց Բաքուն ու հեռացավ, որը արժեց իր մահը այդ դաժան սպանությունը։ Այսօր արդեն գաղտնազերծված բազմաթիվ փաստերի շնորհիվ հայտնի է դարձել, որ Կոմունան և նրա ղեկավարները ստիպված էին հաղթահարել անհամար խութեր ու խոչընդոտներ, որոնք հարուցվել էին նախ և առաջ կենտրոնի իրենց կուսակիցների կողմից։ Չի կարող նաև տարակուսանք ու վրդովմունք չառաջացնել այն փաստը, որ սեպտեմբերի 20-ից հետո Լենինը ոչ մի անգամ չհիշատակեց այլևս Շահումյանի անունը։ Կարծես այդպիսի անզուգործիչ չէր էլ եղել իր զինակիցների շարքում։ Այս և նման ուրիշ բազմաթիվ հետաքրքրական փաստերը պարզապես ստիպում են հանգել այն եզրակացության, որ Բաքվի Կոմունան իր անձնազոհ գործիչներով բոլշևիկների քաղաքականության մեծ հաղատախտակին զոհ տվեց հակառակորդին։ Զոհ տրվեց այնպիսի թեթևությամբ, կարծես Բաքվի փողոցներում թափված հազարավոր բոլշևիկների ու պարզապես սովորական մարդկանց արյունը ոչ մի գին չուներ հոկտեմբերյան հեղափոխության հայրերի համար։ Մահվանից հետո կոմիսարների անունները սրբացվեցին, քանի որ դա բխում էր կուսակցության շահերից։ Մի քանի տարի անց նրանց աճյունները մեծ հանդիսավորությամբ տեղափոխվեցին Բաքու և ամփոփվեցին քաղաքի կենտրոնում։ Մանրազնին խմբագրվելուց հետո ստեղծվեց նրանց գործունեությունն ու մահը ներկայացնող պաշտոնական վարկածը, որը վիճարկելն այլևս քաղաքական հանցանք էր համարվում։ Սակայն իշխանության անդրկուլիսյան միջավայրում մշտապես շարունակվում էին կիսաձային շրջանառվել ճշմարտանմանությամբ և ակնհայտ հորինվածներով շաղախված տարբեր վարկածներ, որոնց թվում նաև ամենաանհավանական բնույթի պատումները։ Ոմանք պնդում էին, թե Շահումյանը չէր գնդակահարվել, այլ բրիտանացիներից փրկվել էր փախուստով։ Ուրիշներն ասում էին, որ բրիտանացիներն իրենք էին փախցրել նրան, և ոչ այլուր, քան Հնդկաստան, որտեղ հայ հեղափոխական իբր ապրել էր մինչև խորձերություն և կնքել մահկանացում։ Այս և նման առասպելները ակներևաբար չունեն որևէ լուրջ հիմնավորում, այլ պարզապես ռոմանտիզմի ու միստիկայի խառնուրդով շաղախված լեգենդներ են, որոնցով սովորաբար շղարշվում է ցանկացած պատմական մեծանհատի իրական կենսագրությունը։ Հենց այդպիսին էր Ստեփան Շահումյանը, հիրավի պատմական մասշտաբի անհատ, ում ապրած ճակատագրի առեղծվածները տասնամյակներ շարունակ հանգիստ չեն տվել բազմաթիվ ուսումնասիրողների։ Ես ուզում եմ համարձակորեն այսօր ասեմ, եթե Շահումյանը չգնդակահարվեր և Շահումյանը մնար հեղափոխությունից հետո, Լենինից հետո, ապա հաստատ նա ղեկավարելու էր սովետական իշխանությունը և կուսակցությունը։ Ես դրանում կասկած չունեմ։ Շահումյանը դա այն անձնավորությունն էր, որով հայ ժողովուրդը ինչքան գոյություն ունի, պետք է հպարտանա այդ կերպարով։ Ստեփան Շահումյանի և ընդհանրապես հայ բոլշևիկների վերաբերյալ ուզում եմ
հետևյալ հայեցակարգը ներկայացնելով փակել էս թեմը։ Ընդհանրապես ցավոք սրտի հայ բոլշևիկներին բնորոշ չի եղել բոլշևիկների այն տեսակը, որը կարելի է կոչել նացիոնալ բոլշևիկներ, որը այդ շրջանում հոկտեմբերյան հեղաշրջումից հետո ուրեմն բնորոշ էր ադրբեջանական, որ ադրբեջանցի թաթար բոլշևիկների Նարիմանովի գլխավորությամբ, ուրեմն վրաց շատ բոլշևիկների Օկուջավան և Մտիվանին, նաև Թաթարստանում, Ուկրաինայում կային այդպիսիներ։ Ինչ է սա նշանակում։ Բոլշևիկյան գաղափարախոսությունը օգտագործել հանուն իր ժողովրդի շահերի, այդ գաղափարախոսությանը առերես տարվելով, նաև դնել իր ազգի պահպանման խնդիրը։ Ճիշտ է, նա համագործակցեց դաշնակցության հետ, Հայոց ազգային խորհրդի հետ, Թիֆլիսում, հետո Բաքվում, բայց նա համագործակցեց ավելի շատ ելնելով ուրեմն բոլշևիկյան գաղափարախոսության շահերից, ոչ թե համազգային շահերից։ Սա է պատմական ճշմարտությունը։ Այս առումով նա իմ կարծիքով չունի արդարացում։ Բայց որ իսկապես նա այդ ընթացքում այն ըմբռնումը ուներ, որ կռվելով ուրեմն Կովկասում, Բաքվում, ուրեմն սովետական կարգերի հաստատման համար, և ճիշտ է, որ համագործակցելը անհրաժեշտ էր դեկուզ դաշնակցության հետ, նա միայն ու միայն առաջնորդվում էր սոցիալիստական հեղափոխության կարգախոսներով։ Այն, որ նա դրանով ուներ այն համոզմունքը, որ միայն դրանում էր կայանում հայ ժողովրդի փրկությունը, համենայն դեպս այդ համոզմունքը հիմնավորող փաստեր դժվար է գտնել։ Բոլորովին վերջերս Բաքվի իշխանությունների կայացրած վճռով քաղաքի Սահիլ կոչվող զբոսայգում ապամոնտաժվեց 26 կոմիսարներին նվիրված արձանն ու համվեցին նրա հիմքում ամփոփված դիերը։ 26 աճյունի փոխարեն հայտնաբերվեցին միայն 23-ը։ Հատուկ հետազոտությունից հետո Ադրբեջանի գիտությունների ազգային ակադեմիայի ներկայացուցիչները հայտարարեցին, որ Ստեփան Շահումյանի աճյունը գտնվածների մեջ բացակայում է։ Այդպիսով հայ հեղափոխականի ճակատագրի առեղծվածը նորից արդիականացվեց և անկասկած նոր ու թարմ նյութ է տալու ամենաանհավանական վարկածների սիրահարներին։